Ողջույն։ Նախորդ անգամ Տիգրան պապիի ձեռքից հազիվ պրծանք։ Շատերդ խնդրել էիք բացել 43 համարի դուռը։ Դե ինչ, տեսնենք այս անգամ ում ենք հյուր գնում։ Գնացինք։ Վայ։ Էս ո՞վ ա գրում։ Բարև ձեզ։ Դուք պատահաբար ի՞նչ եք գրում։ Ես Մեսրոպն եմ, Հացեկաց գյուղից, որդյակս։ Տերն ինձ տեսիլքով ցույց տվեց հայոց գրերը։ Մեսրոպ Մաշտոցը։ Վարպետ ջան, դուք չեք պատկերացնում, դրանք հիմա ոնց ենք օգտագործում։ Մենք օրը 1000 հատ տեքստ ենք գրում իրար։ Նայեք։ Սա իս ինչ է։ Բարև, ոնք ես։ Այս լատինական խզբզանքն ինչ է իմ սուրբ տառերի փոխարեն։ Եվ ինչ են այս դեղին կլոր գլուխները։ Դա տրանսլիտն է։ Ալարում ենք հայերեն ստեղնաշար միացնել։ Իսկ դեղինները էմոջիներն են։ Դե որ էմոցիա ցույց տանք։ Ես անապատներում տանջվեցի, որ դուք հայատառ մտածեք, իսկ դուք դեղին գլուխներով եք խոսում։ Տուր ինձ այդ սատանայական սարքը։ Կներեք, վարպետ, խոստանում եմ հիմիկվանից հայատառ գրել։ Փախա։ Ժողովուրդ, Աստված սիրեք, հեռախոսների մեջ հայատառ գրեք, Մաշտոցը շատ վատ ա տանում։ Շուտ գրեք, որ դուռը բացեմ հաջորդը։